Այն վերապրումները, որոնք դու ես ունենում, և այն ինչ որ դու կարողանում ես փոխակերպել կինոլեզվի, դրանք ոնց որ ճնճղուկը և տիեզերանավը, ահա որ տարբեր են։ Ամեն ինչը դու չես կարող փոխակերպել ֆիլմի մեջ և ցույց տալ քո այդ ամբողջ անհանգստություններն ու մտատանջումները, հա, որոնք կուզեիր այսպես թե այնպես որ լիներ ֆիլմում, դա բացառվում է։ Հոգեպես խաղաղվելը չէի ասի, այդքան հոգեպես խաղաղվեցի, որովհետև այն ցավը, որը մենք ապրել ենք, ոչ ֆիլմով ճիշտ ցուցադրվի և ոչ էլ որևէ հարթակով կարելի է ցույց տալ այն ամենօրյա ապրումները, որը մենք ունենում ենք։ Եղավ ֆիլմ, որը ես ուզում էի անեմ, ու արեցինք այդ ֆիլմը։ Ականատես լինել այդ գլոբալ ողբերգությունեն և այդ արավիշտներին, բայց ներկայացնել ոչ թե պանիկայի, ոչ թե գերզգայունակության տեսանկյունից, այլ այնպես, որ դիտողը ինքը ուղղակի վերհիշում է, որովհետև մենք այդ իրականության մեջ ենք։ Եթե ասենք ինձ մնար, ես էլ երբեք չէի ուզենա պատերազմի մասին երաժշտություն գրել կամ երգ։ Դու ոնց որ հազարավոր մահեր վերապրես, ոնց որ հազարավոր մոր սրտերը մտնես, դուրս գաս, էդի հեշտ բան չի, հատկապես որ դու գիտակցում ես, էդ լսելով մարդիկ հուզվելու են ու վերապրելու են նորից էդ ցավը։ Դե մենք սովոր ենք արվեստի դաշտում չկայով, պակասով միշտ ինչ-որ բան ստեղծել, որը նոր որակ է տալիս նման ասենք գործերին։ Մենք գաղափարակից ընկերներ սենց ասեմ սկսեցինք փնտրել, ովքեր են կիսում այդ մտահոգություն և կուզեն այդ ֆիլմի ստեղծագործական խմբի մաս կազմել։ Եվ ի շնորհիվ այդ կազմակերպությունների կարողացանք անել ինչ-որ մի բան այս հաուսի մասին, բայց դեռ անելու ենք։ Դա Եվրասիանա և Ակոսը մեդիա երկխոսություններ ծրագրի շրջանակում արված ֆինանսավորում։ Դոկումենտալիստը կարծում եմ չունի այդ ժամանակ ճոխությունը, որ դա խաղարկային չի, որ դու փնտրես, ինչ-որ մի ժամանակ անցնի, երկու տարի, երեք տարի հետո ճարես ֆինանսավորում և անես, դու պետք է լինես այդ իրադարձության մեջ, այդ ժամանակի այդ փաստի և դու բաց ես թողում րոպեներ, վարկյաներ, իսկ պատերազմի պես երևույթը անքան արագ զարգացումներ է բերում, որ իրոք դու բաց ես թողում վարկյաններ։ Բայց ցավոք կա նաև մեկ այլ ուրիշ ճակատ, որտեղ նույնպես զոհեր են լինում, դա COVID-19-ի զոհերն են։ Չկա ֆինանսավորում, բայց գիտենք, որ կա միտք և դա պետք է արվի։ Որևէ մեկը չի ասել, այ եթե այսքան փող լինի իմ ամսական աշխատարձի, ես դա կանեմ։ Կարելի ասել, սա մեր ջանքերի արդյունքն է, գուցե մի քիչ սուբյեկտիվ հնչի, այդքան օբյեկտիվ չլինի, բայց կուզեմ ուշադրության գրավել մի փաստի վրա, որ նորից էլի խոսեցի, այսինքն կամավորականությունը և թե ինչպես սա գնաց, այսինքն մտահոգության շուրջ, թիմային աշխատանքի մտահոգության շուրջ, թիմը ոչ միայն կիսում էր պրոբլեմները, այլ նաև մտահոգությունը։ Սկզնական փուլում, երբ որ նկարահանումներն են ընթացել, ես դրանց բոլորին մասնակցել եմ գրեթե, այնպես որ ես արդեն իսկ տեղեկացված էի իրավիճակից, հա, ֆիլմում ինչ է լինելու ընդգրկված, մեծամասամբ արդեն տիրապետում էի ու ես դրանց հիմքի վրա իհարկե ստեղծագործել եմ, ասեմ, գլխավոր թեման ֆիլմի երաժշտության սաունդթրեքի գրվել է նախքան մոնտաժի ընթացքը նույնիսկ։ Այնուհետև արդեն երբ որ սկսվել է մոնտաժի պրոցեսը, նման հարցում արդեն մի քիչ արման հետ դժվար է լինում աշխատել, բայց հերակակարգով այսպես փոխանցումվելով իրար, հա, մոնտաժային այս կադրերը ուղարկեք տեսնեմ մի հատ, այդ ընթացքում արդեն եղել են լիքը զանգեր,
Միկ ջան, խնդրում եմ մի հատ սենց բանա պետք է ստեղ մեզ, հա, թխկոց, մի հատ, չգիտեմ, թխկոց։ Բայց ես էլ կարաս նկարես։ Ես էլ, հա, իրականում ես էլ լրիվ մեր կինոյի հետ կապված։ Սկսվեց այդ հետաքրքիր դիմակահանդեսը, որի անունը COVID-ը, սյուրռեալիստական, տրագիկ կոմեդիկ, ինչ ժանր աշխարհում ձեր գլխով կանցնի, COVID-ի այդ ապրումների մեջ գոյություն ուներ, բայց դու պետքա շատ նենց զուսպ մոտենաս, որ ծիծաղելի չթվաս, այդ բալանսը պետք է պահես։ Եվ ես փորձեցի արդեն գտնել ճանապարհներ այդ դրան անդրադառնալ։ Տարի ու կես, մեկ տարի հմեկի դուրն եմ խփել, բոլոր դռները, ցանկալի եւ անցանկալի, հարգելիներս եկեք, անենք հետաքրքիր մի բան։ Նախ մի տարի թույլ չէին տալիս, որպեսզի մտնենք հիվանդանոց։ Ինչ կարքի նամակներ, որտեղից ասես թույլտվություններով ստորագրություն, որ մենք այո պատրաստ ենք մահանալ, հանուն կինոյի, եսիմ ինչ։ Թույլ տվեք, մտնենք, նկարենք, կհակնենք այդ սկավանդրները, եսիմ ինչերը, Մխիթարն էլ համաձայն էր, ասում էր, հա, ես կետամ կնկարեմ, ինչ արել որ։ Ասում եմ, լավ, հետո ես մտածում եմ, բայ ես որ չլինեմ, ու սենց ես ցուցակ եմ գրել Մխիթարին, թե ինքը ինչ պետքա նկարի հիվանդանոցը։ Արմանի հետ հանդիպելուց հետո առաջարկեց, որ պետք է գնանք մեկ ամիս մնանք հիվանդանոցում։ Արմանի մի հատ հարց կար, որ ասավ, իսկ ինչ կանես, երբ որ ես վարակվեմ, ասի կսկսեմ քեզ նկարել։ Ու երևի այդ ամեն ինչի մեջ պատասխաններ, որ մենք գնում ենք ֆիլմ անելու։ Ու տենց լիքը շորեր հակի, դու քրտնում ես, ինչ-որ ջերմություն է, շունչը չի հերիքում ինչ-որ մի պայ։ Ողջ օրը գտնվելով հիվանդանոցում, նկարեցի նաև այդ կտորը։ Դրանից հետո եւս մեկ զանգ Արմանից այդ հանդիպումներից հետո, ասավ պատերազմը սկսել է, ֆինանսավորում չկա եւ կուզես նկարենք այդ ֆիլմը, որ պատերազմն էլ է ելնելու, ես ոչ մի բան չունեմ, ուղղակի ֆիլմը ուզում եմ նկարեմ, ասի իհարկե, եւ մենք անցանք այդ ճանապարհը, պատերազմ, երկու անգամ եղել եմ, նկարել եմ տարբեր տեղերում։ Ես երիտասարդ եմ, բայց իմ ապրած տարիների ընթացքում թե ուսման մեջ, թե ընդհանրապես մեր կենցաղում ամենուրեք մենք առնչվել ենք պատերազմ հասկացողությանը։ Ներկայինք գտնվել արդյունքում շատ բաների, որոնք որ գուցե եւ ուրիշ երկրներում կարող է մարդիկ այդքան հաճախակի չառնչվեն, ոնց որ մենք։ Մասնավորապես ինքս քարորյայի պատերազմի մասնակից եմ եղել։ Իհարկե դու այդ ամեն ինչը վերապրում ես, այդ ամեն ինչը զգում ես, այդ ամեն ինչը փորձում ես անցնել յուրաքանչյուր մարդու տեսանկյունից։ Ես տալիս եմ այն զգացողությունները, ինչ որ ինքս եմ փորձել զգալ, ինչ ինքս եմ լսել մարդկանցից, ինչ եմ տեսել, իրանց, այսպես ասած, շունչ քաշելու ընթացքում, երբ որ հարցազրույցներ ենք վերցնում, ինչ դողով են իրանք ձայնի խոսել, այդ ամեն ինչը շատ շատ նուրբ զգացողական ինչ որ բաներ են։ Երբ որ կա ցանկություն, ինչպես զինվորի մոտ, եթե նա ունի կռվելու ցանկություն, ցանկացած իր ձեռքում վերածվում է զենքի, նույնը ստեղծագործողի մոտ, եթե նա կա ստեղծագործական ցանկություն եւ իրագործելու ձիրք մղում, ցանկացած իրավիճակ տալիս է նոր ստեղծագործական որակ, որտեղ արդյունքը պետքա լինի անպայման։ Չեն հենց ծիծաղալու հետ մինչեւ պրեմիերան ես կորոնայով վարակվեցի։ Ու այդ կորոնայով վարակվելը բնականաբար տարածվեց ամբողջ ընտանիքի մեջ։
Ու ի՞նչն էր իմ համար այս աբսուրդային, այն որ հա մեր համար հատկապես ստեղծագործողների համար աբսուրդային բան գոյություն չունի այս աշխարհում, բայց պրեմիերային արդեն մնացել են հաշված օրեր, պետք է շուտ ապաքինվել, շուտ կարգի գալ ու արդյունքում դու ընկնում ես այդ ճիրանների մեջ լրիվ։ Ես ագրեսիվ հեղինակային վերսիա չեմ անելու, ես իմ անհանգստություններն եմ ասելու։ Եվ կարծում եմ, որ պարտավոր եմ դա ասել, որովհետև ինչքան կարող եմ ես չքնել, որովհետև այդ խոսքը կոկորտից մնացած կուլչի գնում։ Ես իմ խոսքը այս ամբողջի մասին, որպես այդպիսին, չեմ ասել դեռ։ Այս տարբերակը, որը որ պրեմիերա արեցինք, դա ուղակի նախաբանն է նրա, թե ինչա լինելու։